Ֆորտունայի եթերում կիրակնօրյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես անցնող շաբաթվա իրադարձություններն անցալում են։ Մոլորակը արձանագրել է կարևորները։ Առաջին տեղում թերևս գյուղատնտեսության նախարարի այցն էր, Սերգո Կարապետյանը ոսկե մեդալով է պարգևատրել Լոռեցի երկու գյուղատնտեսի։ Այցյալ մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Սրամեջ համայնքի կոոպերատիվի նախագահը նշում է, որ 1 տարի առաջ ստեղծված կոոպերատիվը արդեն առաջընթաց է ապահովում հագեցածը տեխնիկայով։ Մենք Բելարուս MTZ-82 շարքացան, գութան, կուլտիվատեր։ Բայց հենց ընթացքի մեջ է պրեսը պետք գա, մեկ է խոթհավաքը։ Դեռ դա չի հասել, շուտով կլինի դա նույնպես։ Երկի գյուղատնտեսության ոլորտի գլխավոր պատասխանատուն վստահեցնում է, որ ոչ միայն Սարամեջում, նաև այլ համայնքների կոոպերատիվները հետզհետե կնկատեն առաջընթացը այս ծրագրի արդյունավետության հաշվին։ Սերգո Կարապետյանի նախասի Հովանիսյանը ներկայացնում է արդեն իսկ արված աշխատանքը և նշում, որ կոոպերատիվի կազմում 104 անդամ կա։ Համոզվածություն է հայտնում, որ աշխատանքի արդյունքը տեսնելուց հետո կոոպերատիվի անդամների թիվը կավելանա։ Համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրով գրեթե ամբողջությամբ լուծված է գյուղտեխնիկայի հարցը։ Ծրագրի երկու փուլերի ընթացքում ընդհանուր առմամբ արոտ օգտագործողների միավորումներին տրամադրվել է 376 անուն գյուղտեխնիկա, որից 77-ը անիվավոր տրակտոր։ Գյուղատնտեսության նախարարի հաջորդ կանգառը Սպիտակի թռչնաֆաբրիկան է։ Լոռու մարզում արդեն կազմավորվել են 3 խոշոր ֆերմերային տնտեսություններ, որտեղ 500-ից ավելի անասնագլխաքանակ է պահվում։ Անցած տարի շահագործման հանձնված Սպիտակի թռչնաֆաբրիկան մասնակիտացված է ՄՍ-ի արտադրության մեջ։ Տարեկան 2000 տոննա ծավալային ձկ Արդեն սկսել են կառուցել ևս 4 թռչնանոցներ, յուրաքանչյուր թռչնանոցը 30,000 գլխի համար, այս տարի շահագործման է հանձնելու և դրանով հնարավորություն կունենան ավելացնելու իրենց արտադրության ծավալները։ Նախատեսված է սպիրտներում ակահոլում էթիլ սպիրտի պատնախաչմությունների Հայաստանի Ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում գլխավոր գյուղատնտեսին է ներկայացվում հողերի և ջրի անալիզի համար հագեցած սարքավորումներով լաբորատորիան, որը մարզում միակն է և որը կծառայի ոչ միայն ուսումնական նպատակով, այլ նաև գյուղացիական տնտեսությունները հնարավորություն կունենան իրենց հողի անալիզները կատարել հենց այստեղ։ Լաբորատորիան նոր է, բայց ամենակարևորը հողերի անալիզը, որ անընդհատ չի արվում մարզում, սա իհարկե բոլորիս համար կարևոր է, որովհետև գյուղացիները, այսպես ասած, տարերային պարտաստում են իրենց դաշտերը, բայց բնականաբար այդտեղ մասնագիտական մոտեցում է պետք և յուրաքանչյուր հող օգտագործող պետք է հստակ գիտակցի, որ հողի անալիզից է կախված, թե ինչ չափականակի պարարտանյութ կամ ինչ տեսակի պարարտանյութով պարարտացնի հողը։ Սա կարևոր է և եթե ուշադիր էիք, առաջին 2 տարվա համար Ագրարային համալսարանի ղեկավարությունը խոստացավ, որ այդ հողերի անալիզները կլինեն անվճար, հիմա եթե մեր համայնքի ղեկավարները մի փոքր ակտիվ լինեն և մեր հող օգտագործողները ցանկություն հայտնեն, որպեսզի հողերը ենթարկեն անալիզի, ապա անպայման Ագրարային համալսարանը այդ ծառայությունը կմատուցի։ Արդեն Լոռու մարզպետարանում խորհրդակցություն անցկացվեց նախորդ տարվա ցուցանիշներն ամփոփելու և ընթացիկ տարվա գերակայելիքները նախանշելու նպատակով։ Գյուղատնտեսության ոլորտում 2015 թվականն առաջընթաց գրանցվեց։ Մարզը նախորդ տարվա համեմատությամբ լուրջ առաջընթաց է գրանցել ինչպես բուսաբուծության, այնպես էլ անասնապահության ճյուղում։ 2014-ի համեմատությամբ 11% տնտեսական աճ է գրանցվել 2015 թվականին։ Միայն անցյալ տարի պետք է ասեմ, որ հողերի արդյունավետ օգտագործման առումով բավականին լուրջ ներդրումն է կատարվել մարզում և այսօր մշակող հողերի ծավալները կազմում են 75%-ից ավելի։ Մենք այսօր արձանագրեցինք նաև կանխատեսումները այս տարվա համար, նախատեսում են մարզում 2000-ից ավել հեկտար հող մշակել, որը բավականին լուրջ է և ես գտնում եմ, որ այս տարի մենք ավելի լուրջ հաջողություններ ենք ունենալու գյուղատնտեսության ոլորտում։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ մարզի առջև դրված սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման նպատակով նախարարությունն աշխատանքներ է իրականացնում և ամենագլխավորներից առաջիկայում Տաշիի տարածաշրջանում խոշոր գործարան կկառուցվի, կաթի վերամշակման գործարանում կարտադրվեն պանիրների լայն տեսականի և գլխավոր նպատակն արտահանումների իրականացումն է։ Գյուղնախարարն առաջարկել ուներ պետական այս ծրագրի շուրջ։ Հիմա ճիշտ է, մեր ծրագրի շրջանակներում նաև մենք փոքր արտադրամասերին ենք օգնում օժանդակում։ Եվ եթե կա տնտեսություններ, ուրեմն համայնքներին է վերաբերվում, որտեղ կա այդ խնդիրը, ասենք պտղի, չորանոցի կառուցման, վերամշակման համար, եթե կան
արտադրամասին ուրեմն համապատասխանող շենքային հարմարություններ, ենթակառուցվածքներ, մենք կարող ենք նրանց օգնել սարքավորումով, որպեսզի սարքավորումներ տանք, ասենք պտուղ բանջարեղենի վերամշակում իրականացնեն կամ կաթի վերամշակում իրականացնեն մեր այս ծրագրի շրջանակներում։ Նախարարը խոսեց նաև գյուղատնտեսական տնտեսություններին պետական աջակցության ամենամյա ծրագրի մասին, ինչպես նաև կոոպերատիվների կազմավորման արդյունավետությունից, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի և բեղնավոր աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարի ոսկե մեդալով պարգևատրվեցին Լոռեցի գյուղատնտեսներ Սերյոժա Վարդանյանն ու Արմինե Միրզոյանը, տրվեցին նաև շնորհակալագրեր։ Հնայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։Շարունակում ենք թողարկումը եւ ներկայացնել գյուղատնտեսության ոլորտի մասին։ Այս տարի կարկտարությունից խուսափել չհաջողվեց։ Մոլորակ լրատվականը մի շարք համայնքներում արդեն արձանագրել է վնասները։ Իսկ շաբաթվա վերջում ահազանգ ստացվեց դեպետ համայնքից վնասների մասին առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզում կրկին կարկտահարություն է գրանցվել։ Մայիսի 20-ին մարզի մի քանի համայնքներում մոտ 20 րոպե տևողությամբ կարկուտ է տեղացել։ Այն առավել ուժգին է եղել Ստեփանավանի տարածաշրջանի Կուրթան և Թումանյանի տարածաշրջանի Դեպետ համայնքներում։ Մի շարք համայնքներում կարկուտը մեծ վնասներ է հասցրել։ Դեպետ համայնքի բնակիչները նշում են, որ կարկուտը գրեթե ամբողջությամբ հողին է հավասարեցրել տնամերձ ցանկատարածությունները։ Վերջինս անհանգստացած են, արդյոք պետության կողմից փոխհատուցում կլինի թե ոչ։ Բոլոր բանջարաբոստանային կուլտուրան հիմնականում ավիրվել է, ցանցատարածությունները հիմնականում հողին են հավասարացվել։ Փոխհատուցում ակնկալում ենք հիմնականով ձեր միջոցով մեր կրած վնասները հասցնենք պատգամավոր արմիններին, որպիսի որոշակի հոգսաթեթևացնեն դեպետեցիներին։ Ահռելի քանակությամբ վնասապաճառել գյուղին, գյուղացուն, մեծ էր վնասը։ Համայնքի ղեկավար Արարատ Քոչարյանը նշեց, որ կարկտարության հետևանքով վնասվել է գյուղի 84 հեկտար տնամերձ ցանկատարածությունները, որոնք կազմում են համայնքի ցանկատարածությունների մոտ 100%-ը։ Լուրջ վնասներ են կրել պտղատու ծառերը և բանջարաբոստանային կուլտուրաները։ Համայնքի ղեկավարը հավելեց նաև, որ առաջացած անձրևաջրերի հետևանքով վնասվել են նաև առանց այդ էլ շարքից դուրս եկած ներհամայնքային ճանապարհները։ Հիմնականը բանջարաբոստանային կուլտուրաներին, մեկ էլ մրգատու ծառերին։ Ճանապարհներն էլ տեսնում եք մեր գյուղին ձևիա, ռելեֆը թեքոտա, ու փոքր սելավի դեպքում էլ ճանապարհները քանդում են, բայց երեկվա սելավը ավելի բան հորդարատելու մի ճանապարհների վիճակն է կնայի։ Իդեպ համայնքում հակակարկտային կայաններ չկան, բնակիչները դժվարացան հիշել վերջին տարիներին նմանատիպ կարկտահարության դեպքեր։ Չնայած նրան, որ կարկտահարությունը գրանցվել է նախորդին, մինչ այսօր նկարանումների պահը կարկուտը դեռևս տեսանելի է։ Վաշե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դեպետ։ Հիմա նոր մեկ բժշկական կենտրոնի մասին Սարգիս Գոքորյանը այս անգամ անդառնում է ֆոտոէպիլացիայի կաբինետին։ Ինչպես Նորմեդի մյուս կաբինետները, ֆոտոէպիլացիայի կաբինետը եւս հագեցած է նորագույն սարքավորումներով։ Այժմ մազահեռացումը կարելի է իրականացնել անցավ եւ հիմնովին։ Այդ մեթոդներից մեկը հենց ֆոտոէպիլացիան է։ Սա միջամտություն է, որը իրենից ներկայացնում է հզոր լույսի ազդեցություն մազարմատի եւ մազի պիգմենտի վրա։ Ի տարբերություն այլ մեթոդների, ֆոտոէպիլացիան ունի մի շարք առանձնահատկություններ։ Նախ այն ազդում է մազի լայն գունային սեկտորի վրա, այսինքն Նորմեդում կարելի է ազդել գործնականում բոլոր տեսակի մազերի վրա, բացառություն են կազմում սպիտակ մազերը։ Երկրորդ հերթին ֆոտոէպիլացիան մազարմատի վրա ազդելու բավականին անցավ մեթոդ է, եւ երրորդ հերթին այն ցածր ինվազիվության մեթոդ է, հետեւաբար վարակներ փոխանցելու հավանականությունը հասցված է զրոյականի։ Նորմեդում հետևում են բոլոր կանոններին եւ տեղեկացնում են, որ պրոցեդուրայից 2 շաբաթ առաջ չի կարելի ընդունել արևային լոգանքներ եւ այցելել սոլյարի։ Նշենք նաեւ, որ Նորմեդում ֆոտոէպիլացիայի պրոցեդուրայից հետո այրվածքներ չեն առաջանում։ Սարքը, որը օգտագործվում է այս կաբինետում, ունի նաեւ ֆոտոերիտասարդացման համակարգ, որը շտկում է նաեւ հետեւյալ խնդիրները. ակնե, գերյուղոտ մաշկ, պիգմենտային բծեր, կուպերոս, մանր անոթների լայնացում, անոթային աստղիկներ, թորոշմած մաշկ, կնճիռների առաջացման կանխում, լայն ծակոտիներ, մաշկի կայուն կարմրություն և արևային կերատոս։
Հակացությունները լինում են հարաբերական եւ բացարձակ, հարաբերական հակացություններն են հղիություն եւ լակտացիայի շրջաններ, իսկ բացարձակ հակացությունների մեջ մտնում են դեկոմպենսացված շաքարային դիաբետը, սրտի իշեմիկ հիվանդությունները, քրոնիկ հիվանդությունների սրացման ստադիաները, մաշկի չարուրակ նորագոյացությունները եւ մաշկի տվյալ հատվածի վնասվածքները։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է անցկացնել ֆոտոէպիլացիայի պարբերական կրկնվող կուրսեր, որոնց թիվը տատանվում է 6-12-ի սահմաններում։ Պրոցեդուրաների քանակը կախված է մաշկի տեսակից, մազերի քանակից, մաշկի մշակվող հատվածից եւ տվյալ անձի մաշկի ինդիվիդուալ առանձնահատկություններից։ Պրոցեդուրաների միջև ընկած ժամանակահատվածը չպետք է գերազանցի 2-3 շաբաթը։ Լավագույն արդյունք ստանալու համար չի կարելի բաց թողնել պրոցեդուրաները։ Հատկանշական է, որ 5 կանոնավոր պրոցեդուրաներից հետո պացիենտների 95%-ը նշում են, որ մազերը իսպար վերանում են։ Ֆոտոէպիլացիան համարվում է մազահեռացման ռադիկալ մեթոդներից մեկը, սրան էլ գումարվում է Նորմեդի պրոֆեսիոնալ մոտեցումը եւ ցանկալի արդյունքը պատրաստ է։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ավանդույթի համաձայն այս հատվածում հոգևոր դաս Գուգարաս թեմից։ Բոլորին սիրելի բարեկամներ, այսօր արդեն կարող ենք խոսել մի հանգրվանի մասին, որ դուրս է հինան շրջանից, քանի որ Սուրբ Հարությունից 50 օրեր անցան եւ անցյալ շաբաթը խոսվեց արդեն Սուրբ Հոգի գալուստի մասին, այն է թե 50 օրեր անցան Սուրբ Հարության տոնից եւ ավարտվեց աստվածային տնօրինությունը, թե ինչպես մեր Տերը խոստացավ իր աշակերտներին եւ համայն ժողովրդին, թե ինքը մեզ հետ է մինչև աշխարհի վախճանը։ Այս աշխարհի վախճանը երկու տեսակ է։ Մեկը, որ մեր մահով է, այն է թե ավարտվում է մեր աշխարհի վախճանը։ Եվ երկրորդը, որ համընդհանուր հարությունից հետո է աշխարհի վախճան ասելով, այն է թե աշխարհային վիճակի, մարմնավոր վիճակի վախճանը, եւ սկսում է աստվածային տնօրինության ժամանակաշրջանը։ Ժամանակ առ ժամանակ շատ-շատերս մասնակցել ենք թաղման արարողություններին, որտեղ մենք քահանաներս հաճախ հորդորել ենք շատ ու շատ կերպերով պահպանել այս երկրում ապրելու արվեստը, այն ինչ որ սովորեցրել է մեր Փրկիչ Քրիստոս, որովհետև ինչ արժե այն կյանքը, որ շահենք այս կյանքը, բայց երբեք չշահենք հավիտենական կյանքը։ Այս է խոսում մեզ Փրկիչը, հավիտանի ողջ եղելությունը, որովհետև այս շաբաթվանից սկսում են սովորական հարության շաբաթները, ուր հարատևորեն մեր Փրկիչը խոսում է կատարյալ լինելու մասին, ասում է կատարյալ եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ, սուրբ եղեք, ասում է, որովհետև ես սուրբ եմ։ Ահա այս առաջնորդության մասին է խոսում, որ մենք տեսնելով մեր անսուրբ վիճակը ձգտում ենք սրբության, տեսնելով մեր անկատար վիճակը կատարելության ենք ձգտում, եւ այս կատարելության ձգտումը չի սևեռում երբևիցե թե այն կերպերով, որ թե բարեգործությունները, թե բարի գործերը ապաշխարության միջոցով պիտի կատարվի, յուրաքանչյուր բարի յուրաքանչյուր կերպ պիտի կատարվի հանուն հավիտենական կյանքի, այն է թե մենք դրի գալիս ենք այդ աշխարհ, բայց մաստակում ենք հավիտենական կյանքը մեզնից ամեն օր ինչ-որ մի բան զոհելով մեկ ուրիշի համար։ Պետք է խոսենք հարատև սրա մասին եւ շատ ու շատ գործնական կերպերով պետք է մենք մտածենք այդ հավիտենական կյանքի շահելու մասին։ Օրինակ, գործնական եղեք մի բանում, բավական է ծաղկեպսակները դնենք մենք ննջեցյալների վրա, բայց այդ ծաղկեպսակների գումարը տանք աղքատին, ահա կշահենք հավիտենական կյանքի մի փոքրիկ հատված բարեգործության այդ ձևով, դադարենք հոգի հատել տալ ճողճող սեղաններով, ճողճող բարեր խոսելով սրաների վրա, չենք հավատում, չէ՞ որ կարող ենք անել, բայց դա կարող ենք անել եւ այդ ամբողջ գումարը նվիրենք մի աղքատի, նվիրենք նրան տուն տալով, որովհետև կարծում եմ հաճախ շատ հոգեհատեր ու շատ հենց այդ շատ ճոխ հոգեհատերից հետևանք ունեցող ճոխ գերեզմանները կարող են մի աղքատի ու մի տնանք զավակի լավ կրթության արժանի դարձնել, եւ այսպես կմիավորվենք, եւ այսօրվա պատերազմներն էլ կարժևորենք սրանը, որ մեր զավակները ուրախ լինեն սահմանի վրա, հասկանալով, որ թիկունքը ապահով է ու քրիստոնյա բարի։ Այլ թեմա այս շաբաթ նշվեց հանգարանների միջազգային օրը, ինչպիսին էր տոնական օրը մարզկենտրոնում, արտացոլված է առաջարկվող տեսանյութերում։
եթե հիմա բարերով փորձեմ նկարագրել, իրոք միգուցե անհավատալի թվա, բայց ես շատ փոքր տարիքից էի երազում այս շենքը մտնելու, այստեղ չգիտեմ ինչ անելու, բայց ու բախտի բերմամբ իրոք հնարավորություն ընձեռնվեց աշխատելու, ես ինձ հոգով հենց մշակույթի մարդ եմ ասկում։ Հանրային կերպարվեստի թանգարանում ցուցադրվում է շուրջ 1700 թանգարանային առարկաներ՝ գեղանկար, քանդակ, դեկորատիվ կիրառական արվեստ, գրաֆիկա։ Նրանց նկատմամբ հատուկ ուշադրությունը սերն ու նվիրումն է տասնյակ տարիներ այս հարկի տակ աշխատողներին միավորում։ Հայկուհի Ավաքյանը նրանցից մեկն է մարզի ղեկավարի կողմից իրանց նվեր աշխատանքի համար շնորհակալագրի արժանանում։ Աշխատում է տասնյակ տարիներ։ Պարգևը հանձնում է փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Հայկուհի Ավաքյանի խոսքով ուշադրությունը ոգևորել է իրեն, էլ ավելի պարտավորեց նոմե աշխատանքը փոխանցել այն ամենը, ինչը ներկայացում է կերպարվեստի թանգարանի կողմից, որը լորու մարզի կարևորագույն մշակույթի օջախներից է։ Միմյանց կողքի դրված են ինչպես ավակ, այնպես էլ հետասար ստեղծագործողների աշխատանքներ, որը խոսում են ժամանակակից կերպարվեստի հասուն մտածողության ու զարգացման մասին։ Հենց այս ամենը նոր սերնդին, զբոսաշրջիկին եւ բոլորին փոխանցելու, ճանաչելի դարձնելու ձգտումն է նաեւ ընկածիելի աշխատավայրի եւ սիրելի աշխատանքի հիմքում։ Առաջին հերթին իրոք շատ հաճելի զգացողությունը, երբ որ աշխատանքդ գնահատվում է ոչ միայն քո աշխատակիցների, քո գործընկերների կողմից, այլև ավելի վերևներում, իրոք սա պարտավորեցնող պարտվոգիր է, ինձ թվում է սրանից հետո, եթե ոչ ավելին, գոնե ավելի մեծ ոգևորությամբ պիտի աշխատենք, որովհետև գնահատանքը հենց դա էլ պարտադրում է։ Պատասխանատվությամբ եմ մոտենում ինձ բոլոր ստանձնած աշխատանքներին և հանձնարարություններին։ Շատ շնորհված եմ, շատ շնորհակալ եմ, որ մարզի ղեկավարությունը նույնպես գնահատում է այդ ամենը։ Թանգարանների օրը մարզային իշխանության ներկայացուցիչները եղան նաև Ստեփան Զորյանի տուն թանգարանում։ Տուն թանգարանի նպատակն այցելուներին ծանոթացնել Զորյանի կյանքին, ստեղծագործական ուղին ուսումնասիրել, պահպանել գիտական մշակման ենթարկել եւ ցուցադրել գրողից ժառանգած մասունքները։ Թանգարանն այսօր ունի 14 աշխատակից, մարզպետի կողմից շնորհակալագրի արժանանում գիտաշխատող Մերի Հակոբյանը, ասում է՝ հուզմունքը համակել է, բայց հաճելիորեն։ Անսպասելի է, թեպետ շատ հաճելի պահ է, շատ հաճելի զգացողություններ ունեցա։ Արդեն 4 տարի աշխատում եմ Ստեփան Զորյանի տուն թանգարանում որպես գիտաշխատող։ Շնորհակալություն եմ հայտնում մարզային իշխանություններին, մեր մարզպետ Արթուր Նալբանդյանին մասնավորապես, մեր թանգարանի աշխատողներին այս ուշադրությանը արժանացնելու համար, եւ հատկապես իմ անունից եմ խորին շնորհակալությունս հայտնում մեր աշխատանքը արժևորելու, գնահատելու, մեզ մեծարելու եւ մեր այս անձնվիրաբար աշխատանքը տեսնելու եւ գնահատելու համար շատ շնորհակալություն եմ հայտնում։ Լորի Փամբակի երկրագիտական թանգարանը համարվում է Լորու մարզի միակ մշակութային օջախը, որը ոչ միայն ամուր կապ է պահպանում մշակութային աշխարհի հետ, այլև ներկայացնում է հայ ժողովրդի դարերի ընթացքում կուտակած հարուստ նյութական ժառանգությունը։ Մարզի ղեկավարի կողմից այստեղ էլ տրվում է շնորհակալագիր, այն ստանում է թանգարանի ֆոնդապահը, ով աշխատում է արդեն 20 տարի։ Ուրախ եմ, որ գնահատվեցի եւ տնօրենության կողմից եւ մարզի ներկայացուցիչների, շատ հուզված եմ ճիշտ ասած։ Պատմության մշակույթի հուշարձանների բնական հրաշալիքների թանգարանայնացմամբ, նոր թանգարանների ծնունդով, նախկինում ստեղծված թանգարանների գործնոյության, այդ թվում նաև այցելուների հետարվող աշխատանքների ակտիվացմամբ, թանգարանն ավելի ու ավելի մեծ դեր է խաղում մարդու կրթության ու դաստիարակության գործում։ Թանգարանները մեր մշակութային կյանքում եւ առհասարակ մեր ուրեմն առօրյայում շատ կարևոր տեղ եւ նշանակություն ունեն այն պահպանման եւ գիտականային աշխատանքները, որոնք ուղված են իրականացում են թանգարաներում, շատ կարևոր դաստիարակչական եւ կրթական նշանակություն ունեն նաեւ մեր հետագա սերունդների համար, եւ մենք իբրև մարզային իշխանություններ ամեն ինչ անելու ենք եւ ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր թանգարանի աշխատակիցները միշտ գնահատված լինեն եւ փորձում ենք օր առաջ լուծել բոլոր այն խնդիրները, որոնք ծանրացած են այսօր մեր թանգարանների առջև։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ թանգարանների աշխատակիցներին մասնագիտական տոնի առիթով, ցանկանալով ամենայն լավն ու բարին եւ ամենայն հաջողություններ իրենց ամենօրյա աշխատանքում։ Թանգարանների միջազգային օրը նշվում է այսօր, իսկ ահա մայիսի 21-ը հայտարարված է թանգարանային գիշեր, միջոցառումներ կլինեն մարզի բոլոր թանգարաններում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
1977 թվականի մայիսի 18-ից սկսած աշխարհի 5 մայրցամաքներում գտնվող ավելի քան 30 000 թանգարան ամեն տարի ինչ որ կարգախոսի ներքո նշում են թանգարանների միջազգային օրը ամենատարբեր միջոցառումներով։ Այս տարվա թեմատիկ կարգախոսը աշխարհի բոլոր թանգարանների, այդ թվում և Հայաստանի թանգարանների համար հետևյալն է՝ թանգարանները և մշակութային լանդշաֆտները։ Միջոցառումների այդ շարքից անմասն չմնաց նաև Լոռի փամբակ երկրագիտական թանգարանը։ Մայիսի 18-ին, ինչպես բոլոր թանգարաններում, այստեղ նույնպես մուտքը անվճար է։ Լոռի փամբակ երկրագիտական թանգարանում միջոցառումների շրջան ակներում թանգարանի ցուցասրահներում ներկայացվում են բրոնզե դարաշրջանի գտածոներ, Ղարաքիլիսայի հերոսամարտի պատմությունը, հայրենական մեծ եւ արցախյան պատերազմների պատմությունները, ինչպես նաեւ գտածոներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Մյուս սրահը մեր մշտական ցուցադրության սրահը անցյալի ակունքներն են, որը ներկայացնում է բրոնզե դարյան ժամանակահատվածը, վաղ բրոնզից մինչև ուշ բրոնզ, 4-րդ հազարամյակից մինչև 3-րդ հազարամյակներ Քրիստոսից առաջ, և ներկայացնում ենք թումանյանական որոշակի հատվածներ միջանցքում տեղակայված ցուցանմուշների արդյունքում։ Մենք այնտեղ ունենք միակտոր փայտից պատրաստված նմուշներ, որոնք հեքիաթներն են հիշեցնում Թումանյանի։ Թանգարանի տնօրեն Նաիրա Արաքելյանը նշեց, որ տարվա ընթացքում այցելուների պակաս չի լինում, իսկ թանգարանների միջազգային օրը այցելուների թիվը կրկնապատկում է։ Տնօրենը հավելեց նաև, որ ի տարբերություն մյուս թանգարանների, Լոռի փամբակ երկրագիտական թանգարանը գիտահետազոտական թանգարան է, որտեղ ներկայացում են նաև հետազոտական աշխատանքներ։ Ունենք նույնիսկ հյուրեր արտերկրից, որոնք երկրորդ, երրորդ անգամ են այցելում, նրանց ավելի շատ հետաքրքիր է մեր բաժնի ցնագիտության բաժինը։ Կան այցելություններ։ Թանգարանը հիմնադրվել է 1938 թվականին Հնայագետ Շումերաբան Եղիա Մամջանի նախաձեռնությամբ։ Այսօր թանգարանն ունի ավելի քան 34 000 նմուշ, որոնք դասակարգված են հնագիտության, ազգագրության և նոր նորագույն պատմության բաժիններում։ Մշտապես լուսաբանվում է նաև աշխատանքային ողջ պրոցեսը։ Կարծում եմ, դա դրական և ճիշտ ուղղորդում է մարդու ներաշխարհի փոփոխության և առհասարակ կազմավորման գործում։ Մինչ 2011 թվականը թանգարանը չի ունեցել շենքային պայմաններ, միայն 2011 թվականին Հայաստանի նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի որոշմամբ թանգարանին հատկացվում է շենքային պայմաններ, սակայն դրանով խնդիրները չեն սահմանափակվում։ Ներկայումս թանգարանն ունի գույքի խնդիր, որը պատճառ է հանդիսանում հնագիտական նմուշների սակավ ցուցադրությանը։ Պարզապես հիմա մենք մի փոքր խնդիր ունենք կապված ցուցանմուշների ցուցադրման հետ, որովհետև քանի որ չունենք հիմնական գույք, ինչ ունենք տնակային պայմաններից բերված, դրանք են հիմնա մեզ մոտ, հետևաբար ողջ սրահային մակերեսը ես չեմ կարողանում ճիշտ ձևով օգտագործել։ Թանգարանների միջազգային օրվան հաջորդում է թանգարանների գիշեր միջոցառումը, որը այս տարի կանցկացվի մայիսի 21-ին։ Միջոցառումը Հայաստանում կազմակերպում է մշակութային ժառանգության պահպանության բնագավառում միջազգային ամենահին կազմակերպություններից մեկի՝ թանգարանների միջազգային խորհրդի առաջարկով և Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրը մեկնարկել է 2005 թվականից։ Օրվա նպատակն է բարձրացնել թանգարանների դերը հասարակության սոցիալ-մշակութային կյանքում։ Կանոնային միջոցառումներին այս տարի մասնակցում է Հայաստանի 112 թանգարան։ Վաչամատինյան, Արենա Վակյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար ես ձեզ հաճելի կիրակնօրյա երեկո եմ մաղթում, ցտեսություն։